4 տարբերակ խմբի անդամ երգչուհի Գոհար Ջավուկցյանն արդեն 1.5 տարի է բնակվում է Լոս Անջելեսում։ Ամուսնությունից հետո Լոս Անջելեսում բնակություն հաստատած երգչուհին Թերթկետամ Լայֆի ծրույցում ասաց, որ միացյալ նահանգներում իր համար շատ դժվար է, իր կյանքի ընթացքը կտրուկ փոխվել է։ Այստեղ կյանքը Հայաստանի կյանքից շատ է տարբերվում։ Հեշտ է այն մարդկանց համար, ովքեր շատ ավելի երիտասարդ տարիքում են տեղափոխվել և կարողանում են հարմարվել ռիթմին, ապրելակերպին։ Իմ տարիքում այս ամենը բավականին բարդ է։ Վերջին տարիներին Հայաստանից շատերն են տեղափոխվել ու մթնոլորտը մի փոքր փոխվել է։ Տարիներ առաջ, երբ Միացյալ Նահանգներում էի, կյանքն այստեղ ժամը 7-ից հետո կանգնած էր։ Չեմ մեղադրում, մարդիկ ամբողջ օրն աշխատում են ու ցանկանում են երեկոյան հանգստանալ, բայց այսօր արդեն ոչ միայն աշխատում են, այլև փողոց են դուրս գալիս, վայելում կյանքը, ասաց նա։ Գոհարի խոսքով սկզնական շրջանում ամեն ինչ իր համար անծանոթ է եղել։ Ես սովոր եի Երևանին, իմ շրջապատին, օրենքներին։ Սկզբում շոկի էի ենթարկվում ու քեզ թվում է ոչինչ չես հասկանալու այստեղի ապրելակերպից, բայց ընթացքում քիչ-քիչ սովորում ես ամեն ինչին։ Երբ փորձում ես գլուխ հանել այս ամենից, հասկանում ես, Միացյալ Նահանգները պետությունը որդու չի տալիս քեզ կործանվել, սոված մնալ։ Երգչուհին նշեց, որ լեզվի հետ կապված բարդություններ ունի, որոնք դեռ երկար կլինեն։ Ես միջին մակարդակի իմացություն ունեմ, բայց իմ անգլերենն ու այստեղի անգլերենը տարբեր են։ Մարդիկ արագ են խոսում, նրանց հասկանալը բարդ է։ Դու մտածում ես, թե ինչպես ճիշտ մտքեր գտնես, որ անգլերենով սխալ չհնչի, այն ինչ ուզում ես ասել։ Ամենակարևորը, որ խոսելիս չբարդույթավորվես, հանգիստ խոսես, ընթացքում ամեն ինչ լավ կլինի։ Չնայած բարդություններին, երգչուհին ասաց, որ իրեն օտար չի զգում, այստեղ շատ լավ բարեկամներ, ընկերներ ունի։ Երգում է մի հաստատություն, որն այնքան հայկական վայր է, կարծես փոխված լեմ աշխատանքի ես վայրը ոչ թե երկիրա։ Այլ առումով օտարություն չեմ զգում, իսկ միայնության զգում եմ, քանի որ ընտանիքիս անդամները, ընկերներից մյուս մասը Երևանում են։ Մայիսին երգչուհին մեծ կորուստ ունեցավ, մահացավ նրա մայրը։ Ըստ Գոհարի, մայրիկին շատ է կարոտում, չհասցրի հաջողություն ասել նրան, չկարողացավ գալ Հայաստան ու վերջին անգամ գրկել մորս։ Դա իմ ամենամեծ ցավն է, որով ամբողջ կյանքում պետք է ապրեմ։ Սարսափելի է, չեմ ցանկանա, որ ինչ-որ մեկն ապրի այն, ինչ ես եմ ապրել։ Գոհարն ընդգծեց, որ ամեն անգամ մի փոքր դեպրեսիվ իրավիճակում որոշում է, որ պետք է հետ վերադառնա Հայաստան։ Ուզում եմ իմ դուստրը Հայաստանում մեծանա, կապրանք կտեսնենք։ Կյանքն անսպասելիորեն ինձ Միացյալ Նահանգներ բերեց, գուցե այդպես էլ հետ վերադարձնի իմ երկիր։ Խոսելով դստեր 5 ամսական Սառայի մասին, Գոհարն ասաց, որ նա փոխել է իր կյանքը։ Սառան իմ կյանքում ամեն ինչ լցնում է։ Չեմ ուզում պաթոսային հնչի, բայց նա իրոք փոխել է իմ կյանքը։ Դարձել եմ ավելի պատասխանատու, հավասարակշռված։ Հիմա մտածում եմ ոչ միայն իմ, այլև դստերս վաղվա օրվա մասին։ Այս սերը, զգացմունք դերը ուրիշ են։ Մինչև մայր չդառնաս, ամեն ինչ չես հասկանա։ Հիմա միանշանակ երջանիկ եմ ինձ զգում, ունեմ երեխա, լավ ամուսին, միայն կարոտն է ինձ տխրեցնում։